Արդյունավետ ենք համարում ֆոնդերի կառավարումը, հիմնվելով նույն հնչեցված ցուցանիշների վրա, այսինքն երկարաժամկետում ֆոնդերը ունեն լավ դիվերսիֆիկացիա, եկամտաբերություն, ամեն իրենց կյանքի ընթացքում տեղի ունեցած կրիզիսից հետո դուրս են եկել էլ ավելի լավ եկամտաբերությամբ, և նույնիսկ այս պահին ունենք 7-ից 7.7% միջին տարեկանացված եկամտաբերություն, որը բավականին լավ արդյունք է։ Ես նույնպես կարծում եմ, որ ֆոնդերը ցույց են տվել իրենց կենսունակությունը, անցնելով բազմաթիվ շոկերի միջով 2014 թվականից սկսած, որը շատ կարևոր է, և ես պայն ունենք բավականին լավ արդյունքներ։ Պետք է գիտակցենք, որ նման շոկեր միշտ լինելու են, պարբերաբար լինելու են, ակի ֆոնդերի կառուցվածքը, ֆոնդերի ներդումների առանձնատկությունը հնարավորություն են տալիս դուրս գալ այդ շոկերի միջով, որն է բացատրում է իր կենսունակությունը և արդյունավետությունը։ Ինչպես նշեցի, եթե համեմատենք տարբեր աշխարհամասերում, տարբեր երկրներում, տարբեր ակտիվների գծով արձանագրված ցուցանիշների հետ, մեր ֆոնդերը կարող են ապացուցել իրենց արդյունավետությունը։ Շնորհակալ եմ շատ, մեր հարցերը սպառվեցին, ձեր խոսքը մեր քաղաքացիներին։ Թերևս կրկնվեմ ես միշտ այնպես բարի նախանձով եմ նայել այն տարեցներին, ոչ հայ տարեցներին, որոնք անհամբեր սպասում են իրենց կենսաթոշակային տարիքը երբ է մոտենալու, որ իրանք ճանապարհորդ են, երբ որ իրենց նայում ես, բավականին խնամված տեսք ունեն ու միշտ այնպես բան առաջացել, թե ի՞նչ մեր տատիկ-պապիկները այս հնարավորությունը չունեն։ Ես հավատում եմ, որ այս ռեֆորմի միջոցով մենք այդ հնարավորությունը ունենալու ենք որպես ապագա կենսաթոշակառուներ։ Իսկ որպես ուղերձ ևս մեկ անգամ խնդրում եմ մեր քաղաքացիներին չկենտրոնանալ կարճաժամկետ արդյունքների վրա, արձանագրել, որ այս արդյունքը վերաբերվում է բացասական արդյունքը միայն այս տարվա առաջի 6 ամիսներին, իսկ ֆոնդերի եկամտաբերությունը շարունակում է լինել դրական։ Պետք է նայել ֆոնդերի եկամտաբերությունը առավել երկար ժամանակ։